Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, որն իրականացվում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Մենք այսօր խոսելու ենք խորհրդարանի մասին, որպես ինստիտուտ, որը կարևոր դերակատարում ունի ցանկացած երկրի կյանքում։ Հայաստանի պարագայում իհարկե ավելի ճիշտ կլինի ասել, որ պետք է խորհրդարանը ունենա կարևոր դերակատարություն, քանի որ եթե նայենք հայաստանյան իրականությանը, ապա խորհրդարանը ավելի շատ թողնում է պարզապես ձևական մարմնի տպավորություն։ Խորհրդարանի դերի եւ դրա հնարավոր դրսեւորումների մասին մենք այսօր խոսելու ենք Խոսրով Հարությունյանի հետ, ով 1998-ից 99 թվականներին եղել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ, եւ Կարապետ Ռուբինյանի հետ, ով 1995-ից 99 թվականներին եղել է ազգային ժողովի փոխնախագահ։ Շատ ոտ։ Կոնկրետ ինչը ձեզ դուր չի գալիս։ Ամեն ինչը։ Դա խորհրդարան չի։ Դա խորհրդարան չի։ Շատ ոտ։ Կոնկրետ ինչը ձեզ դուր չի գալիս։ Ամեն ինչն էլ ոչ մի բան էլ դուր չի գալիս։ Որտեղ ժողովրդի վիճակը ինչ։ Ոչ կարող եմ դժգոհել, ոչ կարող եմ չդժգոհել, բայց ինքնուրույն ոչ։ Ինչ պայմաններում է լինի, էլի մարդիկ կան, որ կբողոքեն։ Ինչ ուզում ամենալավ գործնեությունը լինի, էլի մարդիկը գտնվեն, որ միշտ կբողոքեն, էլի։ Նրանց որևէ քաղաքացու միջամտության կարծես բոլոր հարցերով էլ զբաղվում է։ Պարզապես պիտի մենք տեսնենք, թե վերջում հանրագումարի բերենք նրա աշխատանքը, տեսնենք ինչ հարց կա։ Հիմա ես որ նայում եմ հեռուստացույցով, կարծես բոլոր մեզ հուզող հարցերը ինքը ընդգրկել է իր այդ ամենօրյան այդ նիստերում եւ քննարկում են։ Պարոն Հարությունյան, օրերս ազգային ժողովում ընտրվեց նոր նախագահ, եւ շատ քաղաքական ուժեր այդ իրադարձությունը հրճակեցին, այսպես ասեմ, ոչ կարևոր, մասնարարապես խորհրդարանական ուժ հանդիսացող դաշնակցությունը հայտարարեց, որ ազգային ժողովի նախագահի ընտրությունը իրենց համար լուրջ միջոցառում չէ, եւ այդ իսկ պատճառով իրենք չէին սատարել ընդդիմադիր ժառանգության տեխնացուին։ Իսկապես ազգային ժողովի նախագահի պաշտոնը Հայաստանում այդքան էլ լուրջ պաշտոն չէ։ Ամենատարբեր գնահատականներին կարելի արժանացնել, բայց որպես պաշտոնի կամ այդ պաշտոնյային վերապահված պատասխանատվությունները ճիշտ որակվի եւ գնահատվի, հարկավոր է նախ եւ առաջ գիտակցել, որն է ազգային ժողովի դերակատարումը, ինչպիսին է ազգային ժողովի խնդիրը, որն է այն հանրային կյանքի բնականոն կենսագործունեության ապահովման խնդրում, ինչ պատասխանատվություն է վերապահված ազգային ժողովին։ Եթե մենք սա ճիշտ բանաձևենք, այստեղից կբխի նաև այն պատասխանությունը, որ ստանձնում է ըստ էության սահմանադրությամբ երկրորդ պաշտոնյան հանրապետություն։ Համաձայնենք, որ ազգային ժողովը դա ոչ միայն ներկայացական մարմին է եւ դե յուրե դե ֆակտը, այլ որ ամենակարևոր ազգային ժողովը մեր իրականության, մեր պետական կառավարման համակարգի գլխավոր քաղաքական կառույցն է։ Ազգային ժողովն է, որ հաստատում է այս կամ այն ոլորտում կամ ավելի ճիշտ հանրային կյանքի բոլոր ոլորտներում քաղաքականությունը, ազգային ժողովն է, որ ստանձնել է այդ քաղաքականության իրականացման, գործնական իրականացման նկատմամբ փաստացի վերահսկողության ֆունկցիան։ Համաձայնենք, սրանք շատ պատասխանատու դերակատարում են, եթե այսպես։ Եթե դրան ավելացնենք, որ ազգային ժողովը ունի նաև առաքելություններ, որոնք միգուցե մեկ օրենքով չենք ամրագրել, բայց իրական կյանքում նա ակնհայտ այդպիսի առաքելություն ստանձնում է, օրինակ, նպաստել քաղաքական մշակույթի ձևավորման ու զարգացմանը, քաղաքական ավանդույթի ձևավորմանը, քաղաքական երկխոսության ինստիտուտի կայացմանը եւ նրանք, սրանք համաձայն են, որ հանրային կյանքի կազմակերպման, ընդհանրի քաղաքականություն իրականացնելու համար շատ լուրջ ինստիտուտներ են, եւ այդ ամենի պատասխանատուն ազգային ժողովն է կամ նրա արտացոլող ազգային ժողովն է։ Եվ այստեղից էլ խնդրեմ ազգային ժողովի նախագահի կամ նրա տեղակալներին վերապահված պատասխանատվությունները։ Բայց իհարկե այդ ամեն ինչը բավական ամրագրված է, թե օրենսդրորեն, թե համանդրությամբ, բայց մենք չունենք այդ իրականությունը, պարոն Հարությունյան։ Մենք գիտենք, որ ազգային ժողովը, եթե չթաքցնենք, իսկապես բացարձակ կարևոր մարմին չէ զուտ երկրի կյանքում ունեցած դերակատարության։ Գիտեք, այդպեսին պետք է լինի, բայց այդպեսին չէ։ Ես չեմ կարող համաձայնել ձեզ հետ։ Ես չեմ կարող համաձայնել ձեզ հետ նույնիսկ այն պարագայում, երբ իմ վերապահումները ունեմ այսօրվա գործող ազգային ժողովի
նախորդ ազգային ժողովն է, ես նրանց գործնության վերապահումներն եմ, բայց նույնիսկ այդ վերապահումների պարագայում ես անկասկած չեմ համաձայնի ձեզ հետ եւ նման ձևակերպմանը, հենց միայն այն, որ ազգային ժողովն է օրենք ընդունողը եւ ցանկացած փաստաթուղթ, որը մտնում է ազգային ժողով, ինչպիսի քննարկումներ անցի փաստաթուղթ դրանից շահում է որպես կանոն, համենապես իմ փորձառությունը կամ դիտարկումները դա են ասում, ապա միայն այս բավական է ասել, որ ազգային ժողովը երբեք իր ամենակարևորագույն գլխավոր քաղաքական առաքելությունը երբեք չի կորցրել, այլ բան է, որ կարելի էր ավելի սпасել, քանց մենք տեսնում ենք, սա ուրիշ հարց է, բայց դա բացարձակապես չի վերախոսում այն մասին, որ ազգային ժողովը մեր իրականության մեջ լրիվ ավելնորդ կառույց է։ Պարոն Ռուբինյան, Լևոն Տեր-Պետրոսյանը նոյեմբերի 25-ի իր հանրահավաքային ելույթում անդրադառնալով խորհրդարանի դերակատարությանը հայտարարեց, որ խորհրդարանն այժմ ընդամենը կառավարության որոշումների դակիչ է, բայց օրինակ մինչև 99 թվականը լուրջ քաղաքական մարմին էր, որը լուրջ բանավեճեր էր քաղաքական, որտեղ լուրջ բանավեճեր էին իրականացվում, բայց որքան հիշողությունս չի դավաճանում, Հայաստանում գրեթե միշտ ազգային ժողովը կազմել է այն կուսակցությունը, այն քաղաքական ուժը, որը նաև կառավարություն է ձևավորել, եւ այդ պարագայում արդյոք մի տեսակ էլի արհեստական չի ստացվում խոսել ազգային ժողովի բանավեճերի քաղաքական լուրջ դիսկուրսների մասին։ Նախ ուզում եմ ձեր առաջին հարցին կարճ անդրադառնալ հետևյալ տեսանկյունից. Այն երկրներում, որտեղ տիրում է օրենքը եւ օրինականությունը, միանգամից ակնհայտորեն խորհրդարանի դերակատարությունը շատ մեծ է, որովհետեւ ինչ է նշանակում տիրում է օրենքը, նշանակում է, որ օրենքից բարձր ոչինչ չկա եւ օրենքի առջեւ բոլորը հավասար են, հա՞։ Պատկերացրեք այդպիսի մի վիճակ, որը մենք երազում ենք Հայաստանում, եւ միանգամից կհասկանանք, որ խորհրդարանից կարևոր բան չկա, խորհրդարանն է միակ մարմինը սահմանադրության, որը ընդունում է օրենքներ եւ բոլորը իրենց ենթարկվում են։ Դե այդ մարմնի ղեկավարն էլ աշխատանքները կազմակերպողը եւ ազատական մտնոլորտ ստեղծողն էլ հենց այդ խորհրդարանի նախագահն է, այսինքն կարճ ասենք, օրենքի երկրում խորհրդարանն էլ, խորհրդարանի խոսնակն էլ շատ կարևոր ֆիգուրներ են, իսկ մեզ նման, ուրեմն, անօրեն երկրով ճիշտ են ասում մեկնաբանում, որ խորհրդարանը գրպանային մի մարմին է եւ որևէ դերակատարություն չունի, ուղղակի ներկայացչական աշխարհին ցույց ենք տալիս, որ մենք ինչ որ նույնպես խոսք։ Եվ այդպես է եղել միշտ, թե հիմա տեսեք, այդպես չի եղել, իհարկե միշտ էլ դժգոհություն եղել է, բնական բան է, որ խորհրդարանում մեծամասնություն կազմող ուժը կամ կոալիցիան ստեղծում է կառավարություն, բայց դա ամենևին չի նշանակում, որ այդ դեպքում ուրեմն փոքրամասնությունը չի կարողանում իր դերակատարությունը ունենալ։ Բարեբախտաբար մեր ուրեմն անկախ Հայաստանի պատմության մեջ մենք ունեցել ենք շատ ավելի լավ խորհրդարաններ, ցավոք սրտի ռեգրեսիա ենք ապրում ամեն մի հերթական ընտրությունից հետո, եւ շատ պատանի տարիքի մարդիկ չեն հիշի իհարկե, բայց միջին տարիքի մարդիկ շատ լավ կհիշեն, թե մենք ոնց ենք սկսել Գերագույն խորհրդում, որտեղ ես էլ պարոն Հարությունյանն էլ պատիվ ենք ունեցել ուրեմն պատգամավոր լինելու, թե ինչ բախումներ են եղել կարծիքների։ Դա ավելի շատ հեղափոխական այդ ռոմանտիզմի տարիներն էին, ոնց որ ես ավելի շատ դա կբնութագրեի նրանով, որ իսկապես նորմալ ընտրություններ էին տեղի ունեցել, եւ ի դեպ ասեմ, որ այդ ժամանակ մենք ապրել ենք խորհրդարանական հանրապետությունում, ես ճիշտ ասած հույս ունեմ, որ մենք այսօր ինչ որ մի պահ կանդրադառնանք նաեւ խորհրդարանական կառավարման ձևին եւ ներկայիս կառավարման ձևին, որը մենք կոչում ենք կիսանախագահական կամ կիսախորհրդարանական։ Այդ ես վերադառնալով ձեր հարցին, այնուամենայնիվ տեսնում ենք, որ նույն հասարակությունը կամ մեծամասամբ նույն այդպիսի ուժ իր մեջ ունեցել է, որ ընտրի այնպիսի խորհրդարան, որը եւ ինտելեկտով եւ ուրեմն բաց քննարկումների միջոցով առաջ ընթանալու իր կամքով շատ առանձնացել է եւ հեչ նման չի այսօրվա վիճակին։ Պարոն Հարությունյան, ես թույլ տվեք շարունակեմ պարոն Ռուբինյանին, մի փոքր միգուցե ակցենտները փոխելով, որտեղ կարծում եմ այն հարցը շատ էական է, համաձայնեք, որ խորհրդարանական ընտրություններում հիմնական դերակատարները կուսակցությունները,
Հարավելից որ մենք նախապատրաստվում ենք այդ ընտրությունների, ընտրություններին հանրությանը խոստումներ են տալիս։ Խոստումներ են տալիս հանրային կյանքի ամենացանկացած տարբեր ոլորտներում ձևավորված խնդիրների կարգավորման իրենց մոտեցումների և իրենց պատրաստակամության վերաբերյալ։ Այդ խոստումներն են մեծ իմաստով դառնում հիմք այս կամ այն ուժի նկատմամբ հանրային համակրանքի ձևավորման։ Եվ այդ համակրանքով ես ասում եմ, թե ինչպես պետք է լինի, թողնենք մի կողմ իրականում, որ երբեմն անդրական գործընթացները զերծ չեն օրինախախտումներից, բայց մեծ իմաստով հիմնականում օրինախախտումներից են կազմված։ Ես կարծում եմ, մենք պետք է արձանագրենք, ինչքան էլ մենք դժգոհ լինենք, այդուհանդերձ զերծ չեն։ Ուրեմն, ըստ էության, այդ խոստումների արդյունքում ձևավորվում է քաղաքական կառուցվածքը խորհրդարանի, այն պատկերը, մոզաիկան, հա, որը ըստ էության ձևավորվում է խորհրդարանի ընտրության խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընդրազանգվածի կողմից։ Եթե ուժերից մեկը, որևէ մեկը ստանձնել է, այսինքն արդյունքում ունենում է ձևավորում է քաղաքական մեծամասնություն, այսինքն համրությունը ըստ էության վստահ է նրան, ապա այդ քաղաքական ուժը իր տված խոստումները իրականացնելու մեկ գործիք ունի, մեկ ինստիտուտ, կառավարություն։ Չի կարող դուք լինեք խորհրդարանական մեծամասնություն, խոստումներ տաք, ինչ որ մեկին հրավիրեք, ասեք եկեք աշխատեք կառավարությունում։ Սա անթույլատրելի է, սա առաջացնում է ըստ էության, եթե կուզեք, կազմակերպում է քաղաքական համակարգը։ Դրա համար խորհրդարանական մեծամասնության տրամաբանական շարունակությունը դա գործադիր իշխանությունն է, կառավարությունը։ Եվ բնական է, որ կառավարությունը պետք է ունենա իր հենարանը խորհրդարանում։ Բոլոր ժամանակների խորհրդարաններին անվանել են, ասել են Դակիչ, Բորդմեն Դակմին, իսկ 98-99 թվականին, երբ որ ես եմ եղել խորհրդարանի խոսնակ, ինձնից առաջ, նույնիսկ ինձնից հետո։ Բայց խնդիրը կա մի քիչ այլ բանում։ Խոսքը կարում է նրանում, արդյոք այդ քաղաքական որոշումներ կայացնելիս, քաղաքական փոքրամասնությունը խորհրդարանի, այդ որոշումների ընդունման, նախապատրաստման գործընթացում ազդեցություն ունի, թե ոչ։ Արդյոք նա հնարություն է առաջարկություններ ներկայացնել, արդյոք նրա առաջարկությունները դառնում են քննարկման առարկա, այդ առաջարկությունները մերժվում են, ոնց որ ասում են, արմատից, թե թույլ են տալիս, հնարություն են տալիս բաց, լայն քննարկման ճանապարհով առաջարկության նկատմամբ ձևավորվի ոչ միայն խորհրդարանական կարծիք, այլ նույնիսկ խորհրդարանից դուրս հանրությունը վերջնաշավ հետևում է այդ քննարկումներին։ Այսինքն, գիտեք, բոլոր դեպքերում փոքրամասնություն չի կարող որոշում կայացնել։ Որոշում կայացնողը եւ որոշման պատասխանությունը մեծամասնությանն է։ Խնդիրը կանում է այդ որոշումների ձևավորման գործընթացում փոքրամասնության հնարավոր ազդեցության մասին ռացիոնալ արդյունավետ։ Եվ այդ տեսակետից թե խորհրդարանի կանոնակարգը, հետագայում այդ կանոնակարգը նույնիսկ կատարելագործեց այս առումը որոշ չափով, թե նաև մեր քաղաքական ավանդույթները խոսում են այն մասին, որ մեր խորհրդարանական փոքրամասնությունները շատ աճախ ունեցել են բավականին տպավորիչ ազդեցություն։ Եվ այսօր էլ խորհրդարանում ձևված փոքրամասնությունը քաղաքական օպոզիցիան, այդպես չի, որ լրակյացը անիրավ և անօգնական, այդպես չի իրականությունում։ Այլ բանը, որ շատ հարցեր, որոնք որ հնչում են, ոստիկանները քաշքշում են, գետնին են տապալով, բայց այդ փողոցում, այն փողոցում եւ ոչ միայն հիմա, լավ, փոքրամասնությունը նաեւ քաշքշվելու իրավունք ունի, այս տարբերակով երևի։ Պարոն Ռուբինյան, այդ առումով փոքրամասնության իրավունքները չեն խախտվում արդեն իսկ խորհրդարանի ձևավորման մեխանիզմում, այսինքն այդ հիմքում, երբ որ ձևավորում է խորհրդարանը եւ դրանից հետո ինչ իրավունք էլ որ տրվում է փոքրամասնության, դա դառնում է արդեն ձևական իրավունք։ Խորհրդարանը ձևավորում է ընտրությունների միջոցով, հա, այլ ձև չկա, օրինական այլ ձև չկա, հա, եւ խորհրդարանը ինչով է տարբերվում մեկ այլ մեր սահմանադրական մարմնից, նախագահական ինստիտուտից, նրանով, որ այստեղ կա բազմություն եւ ըստ տրամաբանության նրանք պետք է ներկայացնեն ամբողջ կամ համարը ամբողջ ներկապնակը հասարակական կարծիքների, հա, եւ այստեղ բնականաբար չի կարող այդպես լինել, որ մի կարծիքը ենթադրենք գերիշխող լինի եւ ենթադրենք 80%, 90% բանը ներկայություն ապահովի պարլամենտում, հա, դա ակնհայտ ինդիկատոր է, որ այդ երկրում արդար ընտրություններ չկան։ Արդար ընտրությունների դեպքում մենք տեսնում ենք նաեւ այլ երկրների փորձը, որ ձևավորվում է շատ բալանսավորված, ուրեմն խորհրդարաններ ձևավորվում են, որտեղ մենք տեսնում ենք, որպիսի ուրեմն կառավարություն ձևավորեն, պատրաստ են եւ գնում են կոմպրոմիսների
արդյունքում ստեղծվում է այնպիսի կառավարություն, որը բալանսավորված քաղաքականություն է վարում երկրում, այսինքն դե մեր մոտ էլ 80% չկա եւ կա կոալիցիա, բոլոր այսպես բալանսավորված ձայներ են հավաքել եւ կա կոալիցիա։ Մեզ մոտ ցավոք սրտի այդպես չի, մեզ մոտ կա մի փոքր ըստ էության ոչ մի որոշման վրա ազդեցություն չունեցող դիմություն եւ կա գրպանային խորհրդարան, որտեղ որևէ հարց, նույնիսկ գոնե եթե այդ մեծամասնությունը ինքնուրույն լիներ, հա, եւ ունակ լիներ գեներացնելու ինչ որ գաղափարներ, էլի կարեր էր ինչ որ ձևով համակերպել, բայց դա ուղղակի նախագահականին նայող եւ վերևի սրանքներ կատարող մի մեծամասնություն է, այսինքն դրանից որևէ դրական դիսկուրս սпасել հնարավոր չէ։ Բայց օրինակ պարոն Հարությունյանը ասում է, որ դա շատ նորմալ է, եթե քաղաքական ուժը շարունակություն ունի թե խորհրդանում, թե գործադիր իշխանություն։ Չէ, նորմալ է, նորմալ է, եթե նորմալ ընտրությունների միջոցով ձևավորվել է օրինական լեգիտիմ խորհրդարան եւ այդ դեպքում մեծամասնությունը կազմում է իր կառավարությունը եւ իրավունք է ստանում 5 տարի իրականացնելու իր քաղաքականությունը։ Ու քանի որ ընտրողից է կախված այդ կառավարությունը, ված աշխատեց, հաջորդ անգամ տեսնում ենք ճոճանակը պատտվում է հաջորդ կողմը, վստահում են այն մյուս արդեն ուժին, տեսնեն ոնց է լինում, այսինքն ժողովուրդը միշտ ընտրելու իրավունքի միջոցով կանոնակարգում է երկրի առաջընթացը, մեր մոտ այդպիսի բան չկա։ Ես պետք է ասեմ, որ ցավոք սրտի մեզանում թե քաղաքական մշակույթը, եթե մեր երևակիտակության մակարդակը, եւ ինչու՞ չէ նաեւ բարքերը, ցավոք սրտի դերևս լուրջ երաշխիքներ չեն ստեղծում, որ խորհրդարանական ընտրությունը կամ որևէ ընտրություններ զերծ ունեն կեղծիկներից եւ կեղծարարությունից, ցավոք սրտի դա իրականությունն է եւ դա բնորոշ չի միայն Հայաստանին, դա բնորոշ է հետ խորհրդային երկրներին ընդհանրապես, արևելյան եվրոպական երկրներում ենք մեր գտնվում, նույնիսկ չէ, դա մեր մխիթարությունը չի, ես ուղղակի չեմ ուզում ծայրահեղությունների գիրք ընկնենք, այսինքն իրենց անունով անվանենք, այսինքն եթե ես ենթադրում եմ, որ անկախ նաեւ ով է քաղաքական մեծամասնությունը եւ առաջատար ուժը, 95 թվականին հայոց համազգային շարժումն էր, 90 թվականից զատ մնացած բոլոր ընտրություններում մենք արձանագրել ենք սարսափելի խնդիրներ մեզ համար, հասկանում եք, դա չի նշանակում, որ հայոց համազգային շարժումը ցանկանում է խախտումներ կեղծել, այդպես չի, ես քաղաքական ռեկավարությունը երբեք չեմ մեղադրել դրանում, չէ, ես կմեղադրեմ, դուք թվեք եսին, դա ձեր խնդիրն է, դուք այդպես չի եղել, հասկանում եք, այլ հարցը, որ երբ որ ներքևի միջին օղակները, որտեղ քաղաքական կարգությունները միատար չեն վերևից ներքև, եւ շատ դեպքերում խնդրեմը ստեղծում է կուսակցությունների, միմյանց հետ մրցակցող կուսակցությունների միջին օղակներում, նրանք է, որ անհաշտ են, նրանք է, որ ոչ մի կերպ ոչ մի բանի հետ հաշվի չեն, որտեղ նրանք ըստ էության, սա էական հարց է, շատերը կուսակցության անդամագրվում են ոչ թե այդ կուսակցության գաղափարախոսության նվիրված, այլ հուսով, որ այդ կուսակցության հաջողությունը ուղղակիորեն իրենց ենթադրել է մի նոր հաջողություն, դրա համար նրանք անհաշտ են, նրանք ագրեսիվ են, որտեղ դա իրանց համար ապրելու արևիտակ տեղ ունենալու խնդիր է, հասկանում եք, վերնախավն է այդ մշակույթը, այդ մտածողությունը իրենց այդ հույսերը իրանց վերնախավն է դարձել, բանալի ես շատ զարմանալի չասենք, բայց ամենայն դեպս անընդհատ բացատրության պահանջ ունեցող օրինաչափություն կարող եմ նշել, դա սկսած 90-ական թվականներից, որքան կուսակցության լիդերի հաջողություն հասնելու, հաջողության հասնելու հավանականությունը մեծ է, այնքան այդ կուսակցություն ներգրավողները, այդ կուսակցության անդամագրվողների թվականակը մեծ է, այսինքն մեզանում ցավոք սրտի ազդեցիկ կուսակցություն ասածը ոչ այնքան ընկալվում է որպես այդ կուսակցության քաղաքական կարողություն, ունակություն, պոտենցիալ հանրային կյանքում կուտակված խնդիրները կարգավորելու, որքան թվականակ, եւ պատահաբար չի կուսակցության ազդեցության վերաբերյալ խոսելուց, խոսում են քանի անդամ ունեն իրենք, հասկանում եք, միջդեռ հենց թվականակը, այսինքն ցանկացած գնով կուսակցության մեջ այդ ճահիճը, որ լծվում է, որտեղ նրա նպատակը ընդամենը գնալ օգնել ցանկացած գնով որսի կուսակցությունը հաջողություն արձանագրել, հետո գալ դուրս ծեցել, շեֆ ջան, հիշում ես, ես եկել եի քեզ ինչ եմ արի, ինձ գործ տուր, սա է ամբողջ ալգորիթմը, եւ այստեղից ցավոք սրտի միջև այս խնդիրը ինքնին իր հայեցակարգային կոնցեպտուալ լուծումը չստանա, մենք միշտ թաղված ենք ունեն նման բանաճի, իդեպ այս խնդիրը լուծում ունի, դա ուրիշ խոսակցության թեմա, եթե պետք է նշված խոսակցության թեմա հակադրվում պարոն Հարությունյանին եւ երեւի ինքը ասի հենց այդ լուծումների ի նկատի ունեի, խոսքը ինչի մասին է, որ եթե իշխանությունները
քաղաքական կամք ունեն եւ վճռականություն արդար ընտրություններ անցկացնելու, ապա դա լինելիք բան է։ Ինչքան էլ մեր հասարակության մեջ գտնվեն մարդիկ, որոնք հակված են ընտրակաշարք ստանալու, գտնվեն մարդիկ, որոնք հակված են իրենց կշիռը այդ կուսակցության համար ավելացնելու փող բաժանելով կամ խորովածի միս բաժանելով, եթե իշխանությունը այդպիսի կամք դրսևորի, անկասկած դեմն առնելու է 99%-ի խախտումների։ Մեր դեպքում մենք տեսնում ենք, որ հենց իշխանությունն է այդ խախտումները կազմակերպող իրականացնողը։ Դուք էլ, ես էլ գործադիր իշխանությունում էլ աշխատելու փորձ ունենք, չէ՞։ Դուք պատկերացրեք մի հատ այսպիսի իրավիճակ, հա, ֆանտաստիկայի ոլորտից համար ենք Հայաստանի համար, որ ընտրություններից առաջ երկրի նախագահը խիստ հրահանգներ է տալիս, ուրեմն, դատախազությանը, ոստիկանությանը, ազգային անվտանգությանը, որտեղ կարծում եմ արդար ընտրությունները նաև ազգային անվտանգության խնդիր է, որ բացառել ընտրակաշարքների բաժանում։ Ինչ եք կարծում, ամեն թաղում, որտեղ ոստիկանությունն էլ, ազգային անվտանգությունն էլ, դատախազությունն էլ հիմա անգիր գիտեն, թե ովքեր են ընտրակաշարք բաժանողները, ընդ որում գիտեն, ով ում արյալը որն է, որը որ կուսակցության, անգիր գիտեն է, մեկին, որ բռնեն, մյուսները ռիսկ անեն, լավ, երկուսին բռնեն, ի վիճակի չեն բռնելու, ի վիճակի չեն դեմն առնելու։ Ես համոզված եմ, որ իշխանությունը, եթե այդպիսի կամք ունենա, ցանկություն ունենա, արդար ընտրություններ կլինեն եւ ժողովուրդն էլ շատ շուտով կհամակերպվի այն մտքի հետ, որ ինքը 5000 դրամով չի կարող իր ձայնը ծախել, որովհետեւ այդ փողը տվող չկա, որ ինքը պիտի գնա եւ ձևավորի նորմալ իշխանություն։ Մեր երկրի խնդիրը այն է, որ իշխանությունները ոչ միայն կամք չունեն, ցանկություն չունեն, այլ հենց իրենք են խախտողները, իրենք են խախտումներ անողները, իրենք են խախտումների դեմ պայքարողների գլուխը կոտրում կամ բանտը կոխում։ Այս է մեր վիճակը։ Պարոն Ռուբինյան, թույլ տվեք մասամբ համաձայնել, ասեմ ինչու։ Ինչու։ Ես կլրացնեի ձեր միտքը։ Մեզանում ընտրական գործընթացում վճռական դերակատարում ունեցողների մասին մենք պետք է խոսենք, այլ ոչ միայն իշխանությունների։ Բարեկամս, իմ ընտրությունների ժամանակ ես չեմ ընտրակաշարք բաժանը, իմ ընտրակաշարք բաժանողը օպոզիցիայի ներկայացուցիչն էր։ Չէ, չէ, ուզում ասեմ, ըստ էության ձեր քաղաքական կամ կոչեցյալը կամ բանաձևումը հավասար չափով պետք է վերաբերվի ոչ միայն իշխանություններին, թե պետ առաջերտին նաև նրանց, այլ ընդհանրապես քաղաքական պրոցեսում պատասխանատու դերակատարում ունեցողներին։ Երկրորդ, որովհետև բռնողը, պատժողը, պրոֆիլակտիկա անողը իշխանությունը հանդիմությունը չի կարող բռնել։ Երկրորդ հարցը։ Ես օրինակ ես ես կարող եմ բերել պարզ օրինակներ, կարծում դուք էլ ունեք այդ օրինակներ, որոնք կարող եմ փաստել, որ ընտրակեղծիկները զանգվածային, ոչ զանգվածային իրականացում են ոչ միայն իշխանության կողմնակիցների, իշխանական կուսակցությունների կողմից, այլև ընդդիմությունը այս հարցում սուրբ չէ։ Չէ, ուրեմն եկեք ընդհանուր առմամբ ընդդիմադիրի։ Չէ, ուրեմն հետևաբար պարոն Ռուբինյան, եկեք ընդհանուր առմամբ քաղաքական համակարգին ներկայացնենք վեքսիլները, պրետենզիաները եւ խոսանք, որտեղ երբ որ միայն խոսք գնում է իշխանությունների, ասեին, ըստ էության մենք խեղում ենք իրականությունը։ Իրականությունը իրականություն այն է, որ քանտրական պրոցեսում կեղծիկներ անում բոլորն, որ նրանք ովքեր ուղակի մասնակցում են, պայքարում են իշխանության համար, եթե հնարավորն է բոլորը։ Այդում նաեւ ընդդիմությունը կերտրամասն է, ով է պայքարում։ Եվ ընդդիմությունը, եւ իշխանությունը։ Իշխանությունը պայքարում է։ Իսկ ինչու՞։ Որտեղ եք տեսել դա։ Հիմա ես ձեզ մի օրինակ բերեմ։ Այ վերջին նախագահական ընտրությունների մասին եմ ասում ձեզ խոսքը։ Ձեզ հետ խոսել։ Մենք վերջին նախագահական ընտրությունների ժամանակ արձանագրեցինք ամենաբարձր ակտիվությունը 91 թվականի ընտրություններից հետո ընկած ժամանակ։ Ընդ որում այդ ակտիվությունը նկարած ակտիվություն չէր, որտեղ բոլոր ընտրատեղամասերում հերթեր էին գոյացել։ Ինչի արդյունք էր, կարող ենք դա քննարկենք։ Ըստ էության, իշքան շատ մեծ է ակտիվությունը, մասնակցությունը, ընդ որում որքան տեղամասերում նաև ընդդիմության ներկայացուցիչները եւ իրենց վստահված անձինք են ներկայացված եւ հնարավորություններով առկա, այնքան կեղծիկներ, ճչացող խախտումներ կատարեն, հնարավորություն դժվարություններ են առաջանում, համաձայն եք թե ոչ։ Արդյունքում մենք ինչ ունեցանք։ Ասում եմ, ես ասում եմ, ընտրակաշարք բաժանողին, որ բռնեն։ Կա տենց դեպք։ Չէ, այստեղ դեպք չգիտեմ, ես ուրիշ բան եմ ասում։ Բայց գիտեք, չէ՞, որ զանգվածաբար այդ կիրառվելա։
ասում եմ, ես իմ օրինակն եմ ասում, 2007 թվականի իմ ընտրությունների ժամանակ իմ հակառակորդ ընդդիմության ներկայացումը ասած ապացուց։ Այո, բայց ես ուրիշ բան եմ։ Իշխանությունները մատը մատին չեն տալիս այն նման երևույթների դեմ առնելու համար։ Պարոն Ռուբինյան, ես դա չմերժեցի, ես ուրիշ բան եմ ասում։ Ես շարունակում եմ այդ նույն երևույթը։ Ես ասում եմ, որ այսօրվա դրությամբ մենք պետք է փաստենք, որ ընտրական պրոցեսի համար պատասխանատու են, ես դա եմ ընդհանրապես արձանագրում, ոչ միայն իշխանությունները, այլև ընտրության մասնակիցները։ Ես ընդհանրապես իհարկե խախտումների դեմ առնելու համար առաջին հերթին իշխանությունը։ Բարի, լավ։ Հիմա տեսեք, ես հիմա մի թվերը վերը, որ հասկանալ լինի։ Ուրեմն այս 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ամեն օր այդ թվում նաև հերոստատեսությամբ խոսում էր այն մասին, որ այսինչ տեղամասում ընդդիմադիրին ծեցեցին, այսինչ տեղամասում խախտումներ, լցումներ եւ այլն։ Արդյունքում մենք ինչ ունեցանք, պարոն Ռուբինյան, 156 տեղամասի վերաբերյալ կային բողոքներ, 156 տեղամասի նկատմամբ։ Այդ 156 տեղամասերից 132-ը բացվեցին, ընդ որում վերահաշվարկ կատարվեց 132-ում, այդ թվում նաև Տեր-Պետրոսյանի կոմունագիստների կողմից առաջարկած 68 տեղամասից 62-ում վերահաշվարկ կատարեցին թե բողոքողների մասնակցությամբ և թե միջազգային դիտորդների մասնակցությամբ։ Արդյունքում 156 տեղամասից 132 արդյունքները վերահաշվել, ընդամենը 700 չէ, ընդամենը 700 ձայն, և չէ տեսեք դիտորդերին հավոզեք, որ արդարը տրցուն է։ Չէ, ես ուզում եմ ասել, որ վերջին հաշվով, եթե կողմերը ցանկանում են մասնակցել և կարողանում են բոլոր հավասարչապով պատասխանատու վարքագիծ դրսևորել, արդյունքները կարող են դրական լինել։ Այդուհանդերձ հանրության մոտ շարունակվում է մի հատվածի մոտ կա կոշտ պատկերացում, որ ընտրության ընթացքը եւ արդյունքները կեղծված են, այսինքն միշտ էլ ինչպես չէ, ինչպիսի ընտրություններ անցկացված լինեն, միշտ կլինի մի խումբ հատված հանրության, որ բավարարված չի լինել ընդդիմության արդյունքները։ Սա է լինելու իրականությունը։ Թեմային, պարոն Հարությունյան, իշխանությունը բերում է մի մեծամասնություն, որի կազմում են հիմնականում գործարարներ, թաղային հեղինակություններ, երբեմն նույնիսկ քրեական հեղինակություններ։ Ինչ եք կարծում, սա չի արդյոք այդ քաղաքական համակարգը աղճատում, սա չի արդյոք դեգրադացնում համակարգը և ընդհանրապես զրոյացնում խորհրդանի դերը, եթե պարզապես բավական է նայել, թե ովքեր են այսօր կազմում մեր խորհրդանի մեծամասնությունը։ Ես համաձայնեմ այդ մտքի հետ, որ խորհրդարանի քաղաքական պոտենցիալը բացառապես պայմանված է պատգամավորների անհատական քաղաքական կարողություններով և ամակություններով, և խորհրդարանը քաղաքական գործիչների տեղ է, դա հայտնի գործարարների տեղ չի։ Եվ ինչու է իշխանությունը նրանց բերում խորհրդարան, այդ ինտելեկտուալ շատ ցածր մակարդակի մարդկանց բերում խորհրդարան։ Չէ, դա ինչու են ձգտում մտնել խորհրդարան։ Ինչու են գալիս, որտեղ խորհրդարանը օգտագործում են որպես քաղաքական տանիք, որպեսի պաշտպանված իրենց զգան, պաշտպանված զգան ոչ միայն անձնապես, այլ նաև այն խախտումների առումով, որոնք իրենք պիտի անեն, որպեսզի իրենց բիզնեսը բազմապատկեն։ Լավ, ես այսպեսի մի հարց տամ ձեր կարծիքով, առաջիկա խորհրդարանի ընտրությանը, մենք էլի բախվելու ենք նման երևույթի, երբ ինչ-որ մարդիկ տանիքի տակ ուզում են պաշտպանվել և իշխանությունը նրանց սիրով պաշտպանելու է։ Դա չթողեցիք շարունակել, իսկ ինչի է ձգտումը, հա, խորհրդարանի միջոցով պաշտպանվելու, հա, որով հետև օրենքի երկիր չենք, էլի ստիպված են կրկնվելու, և իրենք իրենց անպաշտպան են զգում, նույնիսկ եթե օրինական գործունեություն պիտի ծառայեն, հա, որովհետև ինքը կարող է նորմալ գործել օրենքների շրջանակում, և պարզ է, որ տանուլ կտա իր բիզնեսում, որովհետև կողքինը կխախտի բոլոր օրենքները և անհավասար պայմաններում կճզմի մրցակցին, դատարան էլ չունենք արդար, որ ինքը դիմի դատարանի միջոցով պաշտպանվի, հա, հիմա այդ առումով, այսինքն եթե դուք ընդունում եք, որ ձգտում է այդ մարդկանց հայտնվել խորհրդարանում, իսկ ես չեմ կարծում, որ իրենք շատ իրենց կոմֆորտի մեջ են զգում խորհրդարանում, կարծում եմ, որ իրենք շատ ճնշված, նվաստացած են զգում, որովհետև տեստում են ինչ-որ մեկը վերեկանում, մի ելույթ է ունենում, իսկ ինքը մի նախադասություն արտասանել չգիտի, պիտի որ իրեն շատ նվաստացած զգա, չէ, բայց ստիպված գնացել է, չէ։ Հիմա ինչ է փոխվել մեր երկրում ընդառաջ այդ հաջորդ մոտակա ընտրություններին, որ մենք ենթադրենք, որ այդպիսի ձգտում չի առաջանալու, ոչինչ, ինչ է, մենք կարող դարձել ենք օրենքի երկիր, կարող արդարություն է սկսել տիրել, չէ, ոչինչ չի փոխվել, իշխանությունը նույնն է իր պարքերով, հա, օրենսդրի նկատմամբ նիհիլիզմը նույնն է, ուրեմն նույն արդյունքն էլ ստանալու ենք։ Ես կարծում եմ, որ երկրորդ սերնդի քաղաքական բարեփոխումներ ասացի հիմքում կամ առանցքային
ընկալումներից մեկը խորհրդանի քաղաքական որակների ձևավորման համառանրաշտ համակարգերի ստեղծումն է։ Սա նշանակում է նախևառաջ կուսակցությունների քաղաքական որակներից։ Այնպես չի, որ ձեր ասած գործարարները հայտնվել են միայն, ասենք թե, օպոզիցիոն իշխանության կուսակցությամբ։ Օրինակ, երբ որ 2003 թե որ թվականին ընդդիմադիր կեցվածքում էր նաև բանը, օրինակ երկիրը, նրա կազմում 15-20 առաջի տեղը հիմնականում գործարարներ էին։ Այսինքն, այստեղ էս պարոն Ռուբինյանի հետ համաձայնել մի բանը, որ ցավոք սրտի, այս ամբողջ անկախության տարիներին, դեռ 90-ական թվականներին, 93-94 թվականներին սկսեց այդ նկատելի տենդենցը, բիզնեսով զբաղվողները, գործարարները փնտրում են քաղաքական հնարավորչապով տանիքներ։ Այսինքն Սեր Սարգսյանը, որ փոխարինել մի րոպե, փոխարինել է Ռոբերտ Քոչարյանին, դուք արդեն հստակ զգում եք, նախանշաններ եք տեսնում, որ լրիվ այլ վերաբերյալ։ Չէ, այն որ հստակ հայտարարում է, որ գործարարները քաղաքականությունից պետք է դուրս լինեն, գործարարի գտեղը բիզնեսով զբաղվելն է, քաղաքականությունը քաղաքական գործ, այսպիսի հայտարարություններ արում են։ Բայց վաստ, ուրեմն այդ դեպքում շատ կներեք, այդ դեպքում կարող ենք ասել կապենք, կտեսնենք, չէ՞, վերջնաշով ոնց որ ասում են, սարերը հետևում չէ։ Նաև ասում են տարապանքս փորձում։ Դե իմ իհարկե են տարապանքներ փորձում։ Ըստ էության, ինչքան էլ մենք անվանում ենք կիսանախագահական կառավարման մեր ձևը, այն անընդհատ դառնում է պարզապես նախագահական, հա, եւ այդ կիսան մի անգամ այդպիսի շանս եղավ, հա, որ խորհրդարանը պետք է ավելի ուժեղ լիներ, քան նախագահի ինստիտուտը, եւ տեսանք, որ գնդակը արվեց պարզապես խորհրդարանը եւ էլի դարձավ զուտ նախագահական, հա։ Ես կարծում եմ, որ այս զուտ նախագահական համակարգը թույլ չի տալիս, որ մեզ մոտ զարգանա պետությունը եւ զարգանա ժողովրդավարությունը։ Այդ զուտ նախագահական համակարգը մի քիչ էլ հասարակության մտածողության արդյունք չէ, որ մտածողության իներցիա, որը գալիս է դեռ կոմունիստական ժամանակներից, հա, բանի առաջին քարտուղար, միանձնյա ղեկավարություն եւ այլն եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ այս երեք նախագահ ունենալու փորձն էլ է դա ցույց տալիս, որ այնուամենայնիվ այդ դեպքում միանձնյա վոլունտարիստական վճիռներ են կայացվում, խորհրդարանի դերը բավականին նվազում է, անկախ այդ որակական հատկանիշներից, եւ ես կարծում եմ, որ ժամանակն է, որ այս կարգի բարեփոխումների մասին մենք լրջորեն մտածենք, այսինքն խոսքս գնում է խորբանի սահմանադրական խորը վերափոխումներ անելու եւ անցնող կառավարման համակարգը։ Միայն մի ռեպլիկ։ Ես կարծում եմ, որ բացարձակապես չեմ մերժում այս տեսակետը, չեմ մերժում այդ հնարավորությունը։ Միայն մի ռեպլիկ, որ խորհրդարանական հանրապետություն կամ խորհրդարանական կառավարման համակարգը նախևառաջ ենթադրում է կայացած փորձառություն ունեցող քաղաքական կառույցներ, կուսակցություններ։ Մենք այդպիսի կուսակցություններ ցավոք սրտի այսօր չունենք, եւ թույլ տվեք ասել, որ այսօրվա գործող, նույնիսկ ակտիվ դերակատարումցող կուսակցություններին ես խորհրդարանական համակարգով ամբողջ ժողովրդի անվտանգության ճակատագիրը չի վստահի։ Հետևաբար ես համաձայնեմ ձեզ, բայց դրան հասնելու համար նախևառաջ պետք է ունենք կայացած քաղաքական պոտենցիալ, որոշում կայացնելու ունակություն ունեցող կառույցներ, կուսակցություններ։ Հիմա էլ այդ պահանջը կա, այս համակարգի դեպքում էլ կա եւ էլի չունենք։ Պետք է ընտրվի օրինական մի խորհրդարան, որին կառաջարկենք, որ այդպիսի ռեֆորմ։ Այսինքն որ այսօր էլ կարելի է կատարել կուսակցություն, նախ եւ առաջ կարելի է միտված քայլեր։ Նախ եւ առաջ երևի պետք է արդար եւ օրինական մի հատ ընտրություն անցկացնենք, նոր հետո որոշենք։ Դա կնայեմ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերնությունների եւ հաղորդմանը մասնակցելու համար։ Բարեկամներ, մեր ժամանակը սպառվեց, կհանդիպենք, հետևեք դիսկուրսի թողարկումներին։